Horizont ձեզ հետ է այսօր Սուրբագոբ ասկային ամենօրյա վարժարանի դարեգան ավանդական ճաշկերույցին։ Մոտ 800 ներկաներ այսօր եկած են նեցուկ կանգնելու լապարոյական եւ լանյութական ձևով դպրոցի բոլոր ծրագիրներուն։ Հաճույք երևույթը այն է սակայն, թե այս տարի բացառապար մոտ 400 նախկին Սուրբագոբի շրջանավարտներ իրենք եւս ներկա են։ 350 աշակերտներ բիրիկան։ Մոտ 300 շրջանավարտ կա մեր մեջ։ 6 հոգիներ ներկա են 8-ին վրա։ Այսօր 33 հոգիով ներկա ենք։ Այո, շատ մեծ ամուսությամբ ենք ներկա ենք։ 38 հոգի, եթե չեմ սխալի։ 30 հոգի ներկա է այսօր մեր շրջանավարտեն։ Ջշտեր նզդիկ ճշտումը 401 հոգի եմ ես շրջանավարտներ արել։ Մեծապարություն է բոլոր։ Մեզի հետ է այժմ Սուրբագոբ վարժարանի դնորենուհի Դիգին Լենա Կադյանը, բարե։ Բարև ձեզ, բարի եկեք։ Դիգին Կադյան, ուրեմն այսօրվա ծերնարգին, ինչպես կգնահատեք ասենք դպրոցին մասնակցությունը։ Օ՜, զանազան ձևերով, նախ եւ առաջ մեր այս գիշերվա ղեկավարները, հանդես ղեկավարները պիտի ըլլան մեր շրջանավարտի դասարանի երկու աշակերտ-աշակերտուհիներ։ Նաև դպրոցը հանձնարարած է արվեստական բաժինը եւ քաղաքական ակնկալներ ունի ցեզի համար երկեր, ասմունքեր։ Անգեդո անշուշտ նորական հանձնախումբը շատ մեծ կորց տարավ, ուսուցիչները բադերուն վրա եւ ինչպես կտեսնեք բոլոր հայերենի բահերուն ընթացքին շատ մեծ բադրասություններ տեսան, որպեսզի թե բզիկները իրենց մշակույթի մեջ հարաճանան եւ թե այսօր ձեզի կարենան հրամցնել այս գեղեցիկ գործերը։ Շրջանավարտները անշուշտ ներկա են այս տարի հատուկ հրավերմը ունեցան հոգապարծության կողմէ։ Անգեզատ գիշերվա ընթացքին կտեսնեք, որ մենք դոնենք մեր դպրոցին քոյությունը եւ գմախտենք, որ բոլորը դա լավ ժամանակ անցնեք։ Մեզի հետ է այժմ Սուրբագոբ առաջնորդանիստ մայր եկեղեցվո հոգապարծության ադենաբեթ բարոն Գևոր Կոհանյանը, բարե։ Բարև ձեզ։ Բարոն Օհանյան, ինչ են ձեր դպավորությունները այսօր։ Այսօր մասնավորապես շատ ուրախ ենք, որովհետև առաջին անգամ լալով մեր ին շրջանավարտները բիդի կան եւ այսինքն մենց խումբով եւ այսօրվան օրը բիդի նշանակելի լավ, որովհետև ըստ իրենց 350 աշակերտներ բիրիկան, նախկին աշակերտներ, որ մենք շատ ուրախ ենք այդով, որ երեսարտությունը, այսինքն իրենք ուշադիր են, որ դպրոցը պետք է լավ հիմերու վրա ալլա։ Մեզի հետ է այժմ Սուրբագոբ վարժարանի հայեցի դասյարակության նյութերու բադասխանադու բարոն Մհեր Կարակաշյանը, բարև։ Բարև։ Բարոն Կարակաշյան, ինչպես կգնահատեք այսօրվա ծերնարգին մասնակցությունը ձեր կողմէ։ Այսօրվա ծերնարգը բացառիկ է այն երևույթով, որ բացառապար մեծ, բավականի մեծ թիվով շրջանավարտներ ներկա են։ Բնապանը թեման ինքը այս ուրեմն հանքանակային ճաշկերույթին ի սկզբանե որոշված էր, որ լան իրենք շրջանավարտները եւ շուրջ 2-3 ամսվա աշխատանքի հետ քաջողեցան կովիկալ 400 հոգի են այսօր մեր շրջանավարտները, բավական նեղ նստած ենք, բայց շատ գեղեցիկ երևույթ է եւ ատմասի մտածող չի գա։ Ուստի ամենեն ընդգծելի Երևույթը այսօրվա իրենց ներկայությունն է հոս եւ նպատակ այն է, որ այսօր կսկսենք այսպես եւ կշարունակենք շրջանավարտից միության վերաշխուժացումով, վերագենտանացումով, որ նախատեսած ենք պիտի լա աշտան։ Հանդիսության ներկային զանազան հարկարժան հյուրեր, քերաշնոր Դեր Սուրեն Սրբազան arczepiskopos Katarayan, վարժարանի ասկային բարերարներ, Սուրբագոբ առաջնորդանիստ մայր եկեղեցվո հոգապարծության եւ գրթական մարմնի ներկայացուցիչներ, Մոնտրեալի եւ Լավալի հարգեններս կորձող դարբեր միություններու ներկայացուցիչներ, Սուրբագոբ վարժարաններու նախկին եւ ներկա դնորենության անդամներ, ուսուցչական գազ եւ ծնողներ, ինչպես նաեւ մեծ թիվով վերջին 25 տարիներու շրջանավարտներ։ Երեգոյան հանդիսավարներն էին 2013-14 ավարտական դասարանի հունցքեն Գորյուն Քոյունյան եւ Մարիամ Մգրչյան, որոնք բացման խոսքը արդասաների հետ կպեմ հրավիրեցին նախագրթարանի երգչախումբը, որ հաջող գերբով գադարեց «Փուխտուա Արմենի» եւ «Փունչմը» դպրոցական երգեր ղեկավարությամբ Դիգին Թալար Հարբոյանի։
Անոնցմե առաջինը Սուրբագոբ վարժարանի քայլերքը մեծ անակնկալը եղավ ներկաներուն համար։ Գրթական կորզացիր մարմնի գողմե խոսքարավ բարոն Սևակ Սահագյան, որ փոխանցեց վարժարանիս առաքելությունը, չամպել բարձրամագարտակ գրթություն, ուսուցանել հայ լեզու և պատմություն ու փոխանցել սերը հայ ինքնության և մշակութային ժառանգին, հանդեպ և պատրաստել աբակայի դիբար քաղաքացիներն ու օրինագելի ղեկավարները։ Քեղարվեստական հայդակիրը շարունակվեցավ 2013-14 տարեշրջանի ավարտական դասարանի աշակերտուհի Շողիկ Թեհինյանի ասմունքով։ Ան ընդրած էր Թանյել Վարուժանի դաստիարակը և իր գեղեցիկ կատարողությամբ հուզեց հանդիսատեսները։ Արժանապատիվ դերքարնիկ ավագահանա Քոյնյանի սեղաններու օրհնութենեն ետք ընթրիքի ինքնասպասարկության բահներ ջող շքասեղաններեն։ Ճաշի ընթացքին ելույթ ունեցավ Զարթոնք Սուրբագոպի աշակերտության նվագախումբը, որոնք մեկնաբանեցին Աղունիկ, Անուշ Հայրենիկ և Սարերի Հովին Մերնեմ երգերը։ Հայդակրի երկրորդ բաժնի մեջ խոսքարավ Բարոն Մհեր Քարակաշյան, որ ներկայացուց վարժարանիս շրջանավարտներու միության վերաշխուժացման գաղափարը։ Նախկին շրջանավարտներուն անունով ելույթ ունեցավ Ժյուլի Հինդոյան, որ միասնական լավ և ծիծաղաշարժ դպրոցական հիշատակներ արտընծուց ներկա շուրջ 400 շրջանավարտներուն մոտ։ Անոր հաջորդեց PowerPoint սայգներու ներկայացումը պատրաստված Սևակ Տաշյանի և Նարեկ Թորիգյանի կողմէ։ Սահիկներու ընդմեջ են անոնք հայտնեցին միության հիմնադրության նպատակը և փոխանցեցին գնքանշանի գծով առաջարկներ։ Շրջանավարտներու հատկացված բաժինենի հետ կպեմ բարձրացավ Սուրբագոբ ազգային վարժարանի ընդհանուր դնորենուհի Դիգին Լենա Քադյան, որ իր խոսքի մեջ շեշտ ծրավ դպրոցեն ներս իրակորձված նորություններուն վրա, հատկապես երկրորդականեն ներս, և շնորհակալություն հայտնեց դպրոցի անձնագազմին և ծնողական հանձնախումբին իրենց անձնվեր ներդրումին համար դպրոցեն ներս։ Աբա անգնահատանքի խոսք հայտնել է ետք պեմ հրավիրեց երկու ուսուցիչներ, որոնք հանգստյան կգոչվին այս տարի, Դիգին Մյուրիել Մալախթը, որ 35 տարիներ է իվեր նախագրտարանի երրորդ դասարանին դաստիարակն է, և բարոն Ավետիս Ցիլկյանը, որ շուրջ 20 տարիներ է իվեր մաթեմատիկ դասավանդի երկրորդականի դասարաններուն։ Սկացական բահմն էր, երբ երկու դասադուները փոխանցեցին իրենց սրդին խոսքը և հրաժեշտ արին իրարահատ 4 Սուրբագոպի աշակերտներու սերունդներեն։ Սուրբագոբ առաջնորդանիստ մայր եկեղեցվո հոգապարծության անունով խոսքարավ բարոն Քևորգ Օհանյան, որ PowerPoint ծայգներու ներկայացման ընկերակցությամբ անդրադարձավ դպրոցի վերանորոգման ծրագիրներուն և անոնց իրակորձման համար կատարված հանգանակություններու արդյունքներուն։ Փակման աղոթքը կատարեց քերաշնոր դերսուրեն սրբազան արքեպիսկոպոս Կատարոյան և ապա կատարվեցավ պաշտոնական հայդակրի փակումը։ Հայդակրի փակման հաջորդեց խանդավար բարանցիկմը, որ արի տնձայեց դպրոցի բոլոր շրջանավարտներուն բարելու և զվարճանալու մինչև առավոտյան վաղ ժամերը։ Մեզի հետ է այժմ առաջին հունցք են Ալինա Քանաջյանը, բարև Ալինա։ Բարև։ Ալինա, որ տարին ավարտեցի։ 1989։ Եվ այդ տարի առաջին անգամներ, որ երկրորդական բաժինը ամբողջ գոյություն ուներ։ Այո, առաջին սեկոնդեր 5-ներ, սեկոնդեր 5 դասարանը եւ 8 հոգիով ավարտեցինք։ Մարդի Կատարոյան, որ տարվա շրջանավար։ 1990։ 1995։ 1991։ Թալին Դիշոյան, Էլիզաբետ Թահանյան, որ տարվա շրջանավարտ եք Էլիզաբետ։ 2003։ Մեզ հետ են այժմ շրջանավարտներ Մարի Հովանեսյան եւ Արեն Բեսջյան, բարե։ Բարերգուն։ Մարի, որ դարվա շրջանավարտ եք։ 2007։ Ալիկ Բուլգարյանեն սկսյալ, որ դարվա շրջանավարտ եք։ 2004։ Ջորջ Կորկեջյան։ Թամար Փաթակֆարվի։ Մանու Գալեմյան։ Թամար, որ դարվա շրջանավարտ եք։ 2011-ի շրջանավարտ։ Քարեն Ժամգոչյան։ Շանտաֆարյան։ Քարեն, որ դարին շրջանավարտ եք դու։ 2012։ Սևանա Պոլադյան եւ Արի Դաղլյան, բարև։ Բարև։ Արի, որ դարվա շրջանավարտ եք։ 2010։ Անշուշտ շատ հպարտ կսկանք եւ ուրախ ենք, որ այս չափ մարդ եկած է եւ մեր զավակներն են աստբրոցը գհաջախեն։ Ուրեմն հպարտություն է ոչ միայն շրջանավարտներուն համար, բայց մեր քաղաքին համար։ Նախ ես շատ հպարտ եմ, որ Սուրբագոբ ավարտացեմ։ Դարիները ի վեր շատ մը բարեկամներ կա, որ չէինք տեսած եւ այսօր շատ ուրախ ենք եւ հպարտ կսկանք, որ հոս եկած ենք եւ միասին այս արիթը գդոնենք։ Ես ալ ինչպես մարդիկը սավ շատ ուրախ եմ, շատ լավ բան է, որ բոլոր ավարտական կարգերը ետ եկած են
մեր վարժարանը։ Շատ լավ զգացում է ասիկա։ Իսկ դուք այս վարժարանը նաև դասավանդեք, չէ՞ Սոնյա։ Այո, ծաղիկ դասարանի հայրենի ուսուցչուհին եմ։ Շատ լավ, իսկ Մանոկ Հյուսեյան որ դարվան էր։ 91 տարի շրջանը, ուրեմն ես այմ գարկիս երկրորդեմ իմ ընկերներուս, որ իրաբես ոգևորիչ է, որ այսօր աշխատ մեծ թիվով շրջանավարտներ միացած են եւ նեցուկ ընկնին մեր սիրած դպրոցին։ Ուրեմն գազեն պետք է ասի դարեգանը լա եւ շարունակվի եւ իրաբես ուրախ արիտ մնե բոլորին, հաջողություն կմաղթեմ բոլորին։ Շատավոր է դեսնել մարդիկ, որ 11 տարի է չենք տեսած։ Շատավոր է։ Այո, շատ ուրախ ենք ներկա գտնվելու այս խրախճանքին։ Ամենե շատ ինչ կհիշեք ձեր դարիներեն։ Չարությունները, որեր ինք տասարանը աշուշ։ Հայեցի գրթությունը, ադիկա գարձեմ մեր հետ գմնա, միշտ մեր հետ կշալգենք, որ մեր մայրենի լեզուն կխոսինք, կքրենք, կգարթանք, հսկայական հարստություն մնե։ Եվ այս հիշադակները, որ մինչև հիմա այսինքն խոսենք, խնդանք միասին, նույն ընկերուիները, ընկերները ունենք, որ մեր այսինքն ամբողջ միասին մեծած ենք։ Շատ շատ ուրախ եմ, որ ամենից կրծանք իրարու հետ իդ քար իդ ընկերները իդ տեսնվեցանք։ Գարձեմ, որ այսօր շատ աղվոր ծերնարկմն է, որպեսի փոլոր շրջանավարտները իրարու հետ միանան, եւ գարձեմ նաեւ, որ այսիկա արիտմն է եւ առաջին քայլմն է, որպեսի մենք իբր աշակերտ իդ դանկ թբրոցին եւ միան այս դարի ճաշկերտ մեջ ունենք չի վերջանանք, բայց այսիկա գտնվի ամեն դարի։ Երեսներ, որ դարիներով շատ չես տեսներ եւ ամեն քաղաքներեն դուրս մարտիկական, ուրեմն շատ լավ է ջոխ մտնոլորդ է եւ ամեն շրջանավարտները սուրպագոպը մեզի միացնեհոս։ Լորի շատ բարի է իր գերեվիցուն։ Ես այո, ավելի ես ավելի գիշեմ դունի բես կսկայ, մեր դուններ, այսինքն ադսկացումը հետս մնացած եւ գմնա մինչեւ այսօր։ Ես շատ բարդեմ, նմանավանդ որ անակ մեծ թիվով ժողովուրդ կա այսօր, գներգայացնեմ, որ դա գավի մեր խաղուտը ոտքի կանգնածե մեր աշակերտները, որ ավարտած են, հոս են կաչալերելու յեգող աշակերտներուն եւ մեր դպրոցը որովհետեւ գանկումը նազարավոր մնա եւ ոտքի մնա։ Ագնդ բարբերաթերթ ունենք եւ այդ խմբակական աշխատանքները գիշեմ, օրերը որ գանցնեինք երեգոները, որպեսի վերջաբես լույս տեսներ թիվը, հնոնք հաջելի բահեր էին։ Վալերիո Բեժի, Անիկ Հյուսեյան, Արթուր Դոլմաջյան, Նորա Արուշյան, Լենա Վամասադյան։ Ամբողջ շասարանից ներգայի, ուրեմն շատ երախտաբարդ կսկան, որ Սուրպագովը գրծավասիգա պատրաստել մեզի համար, որ գրնանք իդ գաբի մտնալ բոլոր մեր ընկերներուն հետ։ Գգարձեք, որ այսանք բաները պետք է միշտ կրկնվի։ Այո, անշուշտ դարեգան, եթե գրնանք ասենք բաներն են նորեն հավաքվինք ամեն դարի ինչպես կնենք այսօր, շատ լավ գլա, եւ ասենք մեծ մեծամասնությամբ եթե ներգա լանք մեր դպրոցին օգնելու, շատ լավ գլա ամեն մարդու համար։ Ուրեմն շատ հպարտ եմ, որ ասպրոց աջախաձեմ, եւ շատ հպարտ եմ, որ այսօր իմ տասնգերներս հետ նաեւ գտնվիմ այս երեգային ընթացքին, իրենց այդ բաժնից կլամ այս բոլոր սկացումները։ Իսկ ընդհանրապես ավարտել են վերջ կրծակ իրար հետ հարաբերություն ունենալ։ Մենք իրար հետ, այո, քանի որ ուրիշ մարտիկա կան, որ գրցանք իրար հետ հարաբերություն ունենալ, բայց շվախտաբար կա մարտիկ, որ ուրիշ քաղաք փոխադրվեցան, բայց մեծամասնությամբ այո, գրցանք։ Ուրախ եմ եւ հբարդ եմ դեսնելու բոլոր Սուրպագոպի շրջանավարտերը եւ նորեն հբարդ պատկանելիություն ունի մաստբրոցին ադբայջարավ։ Շատ լավ բաներ ունենք, աշակերտներ, որ գնային ասենք զաղրել օրիոնները, սո ամֆիթեատրի մեջ կհավաքվեինք եւ անհամբեր կսպասեինք, որ օրիոններուն զաղրեն եւ մենք կոմեդի սեշն ունենանք։ Մեզի հետ է այժմ Սուրպագոպի ուսուցչուհիներեն Դիգին Լուսին Պալանջյանը, բարև։ Բարև։ Դիգին Պալանջյան, ինչ է ձեր գարձիկը այսօրվա ցենարգի նկատմամբ։ Անգեղ ձորեն ասեմ, որ ասկե ավելի մեծ ուրախություն չի գրնարը լալ հայ ուսուցիչի համար, լալ իր աշակերտներուն հետ, թեև հերվեն երբեմն, իրենց դեմքերը դեսնելով աստեղ իրապես մենք կզավարճանանք, ուրախանանք եւ գմախտենք, որ յուրաքանչյուր հայ աշակերտ հասնի իր երազին, հասնի իր նպատակին եւ երբեք չմոռնա Սուրպագոպ վարժանանը։
Գեղարվեստական երեգո նվիրված դարեցներու դարվան։ Գազմագերբությամբ հայ գետրոնի դարեցներու միության համագործակցությամբ համասկայնի սանահի մասնաճյուղին։ Նախակահությամբ Տեր և Դիգին Արամ և Բերջուհի Մարկարյաններու։ Օրվան պատգամապերն է բարոն Վիգեն Թյուֆենգջյան։ Խմբեր ղեկավարությամբ Մայստրո Արա Ալեքսանյանի, ելույթ կունենան Էլի Բերբերյան, Հովսեփ Ակլյան և Խաչադուր Ղազարյան և համասկայնի Անի Բարախումբ։ Գիրագի 15 հունիս երեգոյան ժամը 7-ին Սուրբագոբ վարժարանի Բաստրմաջյան թատերասրահին մեջ։ Մուտքի նվերն է $20, դոմսերու համար հերացայնել անտարամ 335-43-21 կամ լուսի 332-32-64 ստիվերուն, ծերնարգին հասույթը պիտի հատկացվի Հայգետրոնի վերանորոգման ֆոնդին։ Հունիս 13-ին 15-ի շաբաթավերջին համասկայնի Սանահին արվեստի կենտրոնի ներս դեղի պիտի ունենա լուսանգարչական ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին անունն է «Դեսանգյուններ»։ Այս տեսանգյունները կպատկանին 3 արվեստագետներու 3-նալ Մոնտրեալա բնակ, որոնց մեջ առաջինը այժմ իմ հետս է Հովիկ Բողոսյանը, բարև Հովիկ։ Բարև։ Ուրեմն Հովիկը ծանոթացնելու համար ծնած է Լիբանան, իր ուսումը ըրած է Հայաստանի մեջ ճարտարապետություն եւ անգևերջ որոշած է հետևել լուսանգարչության, հետևելով Նյու Յորքի Photography Institute-ը, այդպես չէ։ New York Institute of Photography. Շատ լավ։ Ուրեմն Հովիկ, մեզի գրնաս parallel manel, այսինքն ինչ է գաբը ճարտարապետության եւ լուսանգարչության մեջ։ Այո, երկանգամ մեջ հատկապես եւ երբ հետեվեցա այդ New York Institute of Photography տասընթացներուն, ուղղակի շիշմեյուցի չէր դեսնելու համար, որ ինչքան ուղղակի գապ կա ճարտարապետության, հատկապես ճարտարապետության ուսման եւ լուսանգարչական ուսման միջեւ, թե որպես արվեստի ուղղություն ճարտարապետությունը բոլոր արվեստներու սինթեզն է, ցեւ համատրումն է։ Եվ օրինակ համար լուիսի դե լուիսի հասկացողությունը շուկերու եւ լուիսի անգյուններու եւ իրենց լուիսին ցկած ըստ վերներու խաղը, ինչու՞ չէ նաեւ հերանգարը, հերանգարի քաղապարը կամ կոմպոզիշնը, այսինքն համատրումը նգարի դարբեր հատվածներու, ուղղակի շատ մոդիկ կապ ունի իրականության մեջ։ Իսկ այսից բիդելած էր առաջին ցուցահանդեսը։ Այո, առաջին ցուցահանդեսն է։ Ինչպես է փորձառությունը, ասենք ցուցահանդես մագազմագերբել երիագի հետ, խմբի միջոցով։ Այո, իհարկե առաջին ցուցահանդեսը մինակ ունել քիչ ինձ համար ավելի համարձակություն ուզեր, բայց ընկերներով լալով ավելի քաղաքապարները միասին գարձարձենք միտքեր, որոնք գփոխվին իրար հետ խոսելով, ավելի կոկնենք իրարու, որպեսի գազմագերբենք, շատ ավելի բարձեցված է թուրբ գործը, քան թե մինակ կադարել աս բոլորը։ Իսկ ընդհանրապես ինչ պիտի լացեր ներգացուցածը հունիս 12-13-ին 15-ի շաբաթավերջին։ Օրինակ համար աս տեսակետով հետաքրական է այդ երիագի 3 հոգիով գազմագերվելու հարցը աստեղ օրինակ բերել։ Ես միշտ այդպեսի պատկերացում ունեի, որ իմ ցուցահանդեսս պետք է օրինակ համար ունենար 1 նյութ, եւ բոլոր նկարները պետք է լային միա 1 շարքով, ասենք, 1 շարք պետք է լար։ Բայց ընկերներս իրենց հետ խոսելով այդպեսի համոզումի եկա, որ իրավացի են իրենք, պետք է հատկապես որպես առաջին ցուցահանդես պետք է ներգայացնի տարբեր շարքեր, տարբեր կորձեր, որպեսի նաև հնարավորություն տամ հանդիսադեսին կարողանալու ինքը որոշել կամ ինքը իր գարձիկը հայտնի, թե իմ կորձերս որը իրենց կհետաքրի կամ ինչպես է իրենց համար տարբեր կորձեր։ Հետևաբար տարբեր շարքեր միտելան, մոտավես 4-5 տարբեր շարքեր, մեջը միտելա կանալ Լաշինի, Չրանցկի պատկերները, միտելան տասական ճարտարապետության էլեմենտներով կամ մասնիկներով նկարներու շարքը, եւ ասոնց կողքին նաեւ միտելան որոշ նկարներ, որոնք շարքի համանապար առաջին միտքերն են դագավին, որպես շարքեն սկսած զարկանալ դագավին, բայց առանցին իրենք առանցին միտքը ներգայացնեն։ Շատ լավ, ուրեմն ցեզի հաջողություն կմաղթեմ։ Մեզի հետ այժմ Դեսանգյուններ երյագի հաջորդ լուսանգարիչը Գևորգ Թորոսյան, բարև։ Բարև ձեզ։ Ուրեմն ինչ որ գահասկնամ, Գևորգ, դուք վերջին 4 տարիներուն է, որ սկսած եք հետևի լուսանգարչության, ի՞նչն է որ ծեր մեջը արտընծուց սերը լուսանգարչության հանդեպ։ Հայերեն արծում է, գիշեն որ բեզի գայունեն նկարչության հանդեպ մասնավոր հետաքրքրություն է եւ
հարկանքի բան մը գարասանք դու լուսանկարչության արդեպ եւ գիշեմ անդրադառնալուս որ նգարը իրականության հետ չի համապատասխաներ նգարը նգար է իրականությունը դարբեր է եւ կարծեցի որ միշտ կարծեցի որ այդ դարբերությունը բնականությունն է այսինքն լուսանկարչության մեկ մասն է քանի դեռ այն է որ մեկեն այդ նգարիարի որ լուսանկարիչեն գախում ունի թե այդ դարբերությունը ինչպես վիրել է ինքն է որ գվորոշե գրնա որոշել թե այս նգարը հա իրականության նգար մոնե բայց ինչպես որոշ բաներ դարբեր դիերևնան եւ ադիգա իր ուրեմն հաղորդակցության հաղորդության իր միջոցն է եւ հատկանշական է մանավանդ թադերական ծեր լուսանգարչության հանդեպ ունեցած հետաքրքրություն yeah I think in that race is for coach for stage photography I mean in series genres la tairahump la barahump եւ այդ տեսակ բաներ շատ այսինքն օպերա եւ կոնցերտներ այդ տեսակ բաներ իմ մասնակցությունս սկսած է լալ իսկ երիագի հետ աշխատելը ինչ տեսակ փորձառություն մի եղավ ձեզի համար շատ երկրական փորձառություն մի եղավ մանավանդ նկարիառնելով որ երեքնի սալ որքան դարբեր բակգրաունդներ են գուքանք մեգա իրաքեն մյուսը բեյրութեն մյուսը արժանտինեն եւ դարբեր ուսումով դարբեր փորձարություններով շատ գարձեմ հետաքրքրան վիդելը շատ լավ ուրեմն գսպասենք անհամբեր ցուցահանդեսին անգամը եւս հիշեցնելու համար 13-15 հունիսի շաբաթավերջն է մեզի հետ այժմ արա սամսոնը երիագի երրորդ լուսանգարիչը բարև արա բարև ես արա ինչ որ հասկանամ դուք իրաք ծնած եք Եվ շատ փոքր դարիքեն արդեն նետված եք այս գործի մեջ, ինչ տեսակ աստեցություն ունեցած է ձեր հայրը այս գործի մեջ։ Ավադա ինչպես որ ասեմ, ես ինքը հայրս մեծ նկարիչներն մեկ մնա որ երակի մեջն էր եւ թակավորին նկարիչ է եղած եւ մենձավորներուն, ոնդե ադոր համար ինձիգու գարգեին որ փողոց չմնայի շատ աշխատեի հետոփան, ադոր մեզ կսավ Իմ սերս ավելի շատ մենզանալ նկարչության մեջ։ Իսկ աբակային, երբ որ Իրաքի պատերազմը սկսավ, դուք դարձաք, ասենք թե լուսանգարիչ, մանավանդ ժուրնալիստ, լուսանգարիչ, Reuters-ին աշխատեիք, ի՞նչ տեսակ փորձառություն մի եղավ դի։ 2003-ին հետո սկսա ժուրնալներում մեջ աշխատել, Reuters-ին աշխատա, Իրաքի ժուրնալներում մեջ աշխատա եւ ուրիշ գայարաններում մեջ աշխատա։ Drama photographer. But ժուրնալի մեջ ադիգա շատ դժվարություն կար, հոգնությունը կար եւ վախը կար, միշտ պրեսներուն պանգելային, թեմը գելային, կամ գզարնեին իրենց կամ պանգնեին, եւ ինձ երկու անգամ զարգվել եմ եւ կամերաս կամ լենսը գոդրել եմ ադանք պամեղերը։ Դժվար էր։ Ինչ որ լսեցի Սուրյո մեջ գարավարությունը ցեզի ուզած է որ ամբողջ Սուրյո հնությունները նկարեք։ Yeah, ադիգա սկսան նկարելու եւ վերջերը պոստկարտները կար եւ իմ նկարները ցային ադիգա։ Սկսան նկարել Հալեբի գոմեն, մինչեւ սկսան քիչնալ վար Դամասկոս բիդի լայնք, ադադեն իմ թուղթերս վերջացավ բանինը կնեդեինը։ Էլայգա ու ինչ որ եղավ հիմա Սուրյա Լավ է որ նկարեցիք Նկարեցի եւ ինձի վկայական դեպին ու ադ նկարի վրա որ վկայական դեպին ամեն գարաբական բաներում էի դրրային ադ նկարը հալեվի պերտներ Իսկ Հայաստանի հետ ալ ունեցած եք գործ արդակին գործոց նախարարության հետ իբր տուրիստիկ զբոսաշրջության նկարներ նկարելու։ Այո, նկարեցի եւ քիրքը որ գազմեցին նկարները դրի մեջ է կորցածին։ Այսինքն 2006-ին էր, մինչեւ 2007-ը դանք բանն էր։ Իսկ Կանադայի մեջ ինչպես կընթանացեր այս ասպարեզը լուսանգարչության։ Yeah, ցուցահանդեսը գազմեցի 4 տարի առաջ է երկու ցուցանտես մեկը մայրերու դոններ մեկնալ four cities under one roof վարդի պինդյուն գնա գարեմ գորոստե եւ ֆաշինի վրա աշխատիմ գոր հիմա
as ցուցահանդեսը որ պիտի լա պիտի հավաքածո պիտի լա ձեր բոլոր գործերուն Yeah ամեն գոմեն նգար մգա Yani megim panchem tsiger go Siriayi vra nagarner uning Hayastani vra nagarner Canadian polor Canadian shad Canadian ne Yev ye for des nva draknerun hede aveli esank skati indi moden yes ene mer mitker nuinen skasank yar hed nagarel or vor gelank pangenengo medazetsink astutsant ese gazmenk Shad shoragal enkara atsogutyun gmachtenk tsezi Ուրեմն ինչպես որ Քևորքը սավ քիչ առաջ իր խոսքի մեջ ցուցահանդեսը պիտի լա շատ հետաքրքրական այն իմաստով որ երեք ոստնյակներ մեզ պիտի փանան երեք տարբեր աշխարհներ տարբեր բեքգրաունդները արվեստագետներ են ցեզի կսպասենք մեծ թիվով ուրեմն համասկայինի սանահին արվեստի գետրոնը հունիս 13-ին 15-ի շաբաթավերջին